վարչապետ Սյունիքի մարզային փրկարարական վարչության պետ գնդապետ Հովհաննես։ Եղբայրներս է։ Շարունակեց ստեղծագործել, որի արդյունքում մեզ թողեց մի ժառանգություն, համոզված եմ, որ Կապանի համար եւ Այս արվեստանոցում տասնյակ տարիներ ստեղծագործել է սիրված գեղանկարիչ Հրանտ Դանիելյանը։ Սա պապս անձնական իրերն է, պապս Հրանտ Դանիելյանի, Արամայիս Դանիելյանը։ Մեր ընդհանրապես մշակութային պատմությունը պապուց է սկսել, սա իր անձնական իրերն է, որ Սիբիրից է։ Այստեղ հորս անձնական իրերն է, սա իր մասին հրապարակումներն են 1987 թվական, ես միշտ այստեղ ստեղծագործել եմ, միայն արվեստով զբաղվել, ուրիշ ոչինչով, տրիկոտաժն էլ աշխատել, բայց որպես նկարիչ։ Իրանդանոց, այո, այո, եւ ծխախոտն էլ ձեռք չենք տվել, իրա վերջին ծխախոտը, հնարավորինս ձեր ազգային կենցաղային առարկաների նացիոնալների շարքն է, առարկաներն են, որոնք մի տարել է, մեծ մասը պահպանվել է այստեղ է։ Սա Կապանյան տեսարաններն է, թանգարան գործելու, ժամերի Իսկապես քաղաքի համար լավ բան է։ Հետո ինքը արվեստի քոլեջում էլ է տարբեր ժամանակներում դաս տվել, իր աշակերտներն էլ են արդեն հիմա պարապում երեխաները, իրենք էլ են ուզում բերեն իրենց մեծ ուսուցչի մոտ։ Եվ այստեղ Տուրիզմի բանի համար լավ է, էլի, որ սիրում են օտարերկրյա տուրիստները, որ տենց գալիս են տեղի հետ կապված, հենց հատկապես այդ տեղի հետ կապված։ Այո, ու ժամանակակից նկարիչ է, էլի, ով բոլորովին վերջերս մարդկանց հետ շփվել է, որովհետև ունենք շատ թանգարաններ, որ 20-րդ դարի ստեղծագործողներ են, բայց 21-րդ դարի նկարիչներին Սա իր ընկերներին ծաղրանկար է, հումորով։ Էս ինքն է, էս իր ընկերներն են, ցավոք մեծ մասը արդեն ողջ չեն։ Սա իր տեսիլքն է Հիսուս Քրիստոսի, պապիկիս ընտանիքն է։ Մի քույրիկը Երևանում էր, տերը հարևանի աղջկան են բերել նկարել, որ քանակը համալրեն, ստե ձեռ չենք տվել, սա ձեր ստորագրությամբ լիքն է, ինքը միշտ այստեղ էլ պահում էր։ Սա իր անձնական իրեն է, սա սենյակ պապն է։ Սենց իր կոլորիտ, սա աշխատում է, Վսոցկի է, միացնում էր, լսում էր։ Իր անձնական առարկաներն են, սա իր հանգստի զոնան էր, էլի, որ հյուրեր է գալիս, տեղով կոնյակ է հյուրասիրում, շատ կապանցիներ էս տարածքից օգտվել են կոնյակի։ Շատ բարդ է, էլի, պարոն վարչապետ, որ չենք ուզում ամեն ինչին ձեռք տանք, բայց ուզում ենք ինը պահենք, տենց մի քիչ բարդ է։ Շատ, բայց լավ է ստացվել։ Փոքր է, բայց Ակնհայտ է։ Հա, մշակութային է։ Ու լավ է, փոքրի մեջ կոլորիտը մնացել է, էլի, որ Դե այս աստիճան իր ձեռքով սարքված է, Բայց կարևոր է, չէ՞։ Այս ամեն ինչը իր ձեռքով է։ Շատ լավ։ Բարի ձեզ։ Բարով եկեք մեր քաղաքը։ Երեխաներս երեկ ինքնաթիռով են եկել։ Երեխաներս ինքնաթիռով են եկել, իհարկե, երեխա շատ են։ Շատ հարմար թռիչք է։ Լրիվ փոխել է Կապանի կյանքը։ Շատ հարմար թռիչք է։ 45 րոպե, որ մեքենայով գնաք, ինչքան է տևում։ 5 ժամ է։ Ընտանիքով ավելի շատ։ Ափսոս չէ, թանկ ժամանակ։ Լավ։